Խորեն Աբրահամյանը ծնվեց 80 տարի առաջ ապրիլի 1-ին Երևանում։ Ինչպես ժողովուրդն է ասում, խաբելու օրը, բայց հակառակի պես նա հետագայում ընտրեց մի մասնագիտություն, որում անհնար է խաբել։ Տասնամյակներ շարունակ նա կռիվ է տվել հասարակարգի դեմ, գրաքննության դեմ, հանուն ճշմարտության, գեղարվեստական ճշմարտության։ Թատրոնում նա խաղացել է 200 մեծ ու փոքր դերեր, բեմադրել 30 թատերգություն, նկարահանվել 50-ից ավելի ֆիլմերում։ Ինչպես ամեն ոք, նա ևս աշխարհ էր եկել շատ որոշակի առաքելությամբ։ Արվեստը։ Արվեստը ընտրեց նրան եւ ինքն էլ խորը ճշմարիտ սիրով, սիրում եւ ապրում էր արվեստով։ Աստված շնորհել էր նրան արտաքին ու ներքին տաղանդով։ Բարձրահասակ էր, գեղեցիկ, սպորտային կազմվածքով, խոշոր աչքերը եւ արտիստիկ դիմագծերը կարծես միայն ու միայն կինոյի ու թատրոնի համար էր ստեղծված։ Ուներ թավշյա ձայն, հարուստ էր նրա ձայնը մետաղով։ Շատ անգամ ժողովրդից խոստովանություններ էր արվում այն մասին, որ ձայնը Աբրահամյանի լցնում է սիրով իրենց սրտերը։ Շեքսպիրի Համլետ ֆիլմի ձայնագրությունը միակն էր իր հուզականությամբ եւ խորությամբ։ Լինել, թե չլինել, այս է խնդիրը, որն է հոգեպես ավելի ազնիվ, տանել գորբախտի պարսակարերը և սլակները, թե զենք վերցնել ցավ ու վշտերի մի ծովին դեմ և դիմադրելով վերջ տալ բոլորին։ Բայց լավ է մեռնել, ավելի լավ է սովամահ լինել, քան խնդրել մի բան, որը օրենքով դու ստացել ես, որին օրենքով դու արժանի ես։ Սովորությունն է այդպես պահանջում, եթե ենթարկվենք ամեն բանի մեջ սովորությանը, ոչ ոք չէր սրբի դարերի փոշին և սխալները անվերջ գիտվելով իրենց վիթխարի լեռնապարի տակ պիտի տրորեին, պիտի ջարդեին, պիտի ճզմեին։ Բերլինյան հյուրախաղ էր, Կորյոլան։ Ֆոլքսբյունե թատրոնում սկսվում է Կորյոլան ներկայացումը։ Զգացվում է բեմում տիրող մեծ հուզմունքը։ Երևում է Կորյոլանի դերակատար Խորեն Աբրահամյանը ապշեցուցիչ է։ Որոշ ժամանակ անց գերմանացի հանդիսատեսներից շատերը ցած են դնում ականջակալները, որոնցով լսում էին պիեսի գերմաներեն թարգմանությունը։ Արվեստը հաղթել էր։ Դահլիճը ծափահարում էր։ Ծաղիկներ, ողջույններ, կրկախառնություն։ Բեմի վարագույրը 9 անգամ բացվեց։ Այդ թիվը գերմանական ազգային թատրոնում գրանցվեց որպես յուրատեսակ ռեկորդ։ Խորեն Աբրահամյանի Կորյոլանն արժանացավ ՍՍՀ պետական մրցանակի։ Խորեն Աբրահամյանի անվան հետ են կապվում հայկական կինոյի ամենասիրված ֆիլմերն ու հերոսները։ Առաջին սիրո երգը։ Այս ֆիլմում նա նկարահանվեց բոլորովին վաղ հասակում, որտեղ հանդես եկավ Արսեն Վարունցի դերում։ Մեծ դերասաններ Վաղարշ Վաղարշյանը եւ Հրաչյա Ներսիսյանը նրա խաղընկերներն էին։ Ֆիլմը ցուցադրվում էր ամբողջ սովետական միության կինոթատրոններում։ Եվ շատ կարճ ժամանակ անց երիտասարդ դերասանը մեծ ճանաչում ունեցավ ու դարձավ կինոյի աստղ։ Կինոյի աշխարհը ընդունեց նրան։ Ես հայ եմ Հայկ, ոտքից մինչև գլուխ հայ եմ, բոլշևիկներն ինձ ինչ են տալու, ես ժողովրդին ինչ են տալու։ Սարոյան եղբայրներ։ Այս ֆիլմը ցուցադրվելուց հետո Խորեն Աբրահամյանի Գևորգը կոտրեց դաշնակցականի ընդունված կերպարը։ Նա կարողացել է ստեղծել դաշնակցական Գևորգ Սարոյանի անմիջական, համոզիչ իրական կերպարը։ Նրա արտաքին տվյալները եւ հարուստ ներաշխարհը անշուշտ նպաստել են այսպիսի վերարտադրմանը։ Գևորգի դերի փայլուն կերտման համար 1970 թվականին Մինսկի փառատոնում Խորեն Աբրահամյանը արժանացավ տղամարդու դերի լավագույն կատարման համար սահմանված մրցանակի։ Անայ դու կդառնաս գաղթական, հայրդ էլ կդառնա, Հայկն էլ կդառնա, անայ ես գաղթական չեմ դառնա, ես կմեռնեմ, բայց գաղթական չեմ դառնա, գաղթականի հոգի ունեք, է։ Մարդուսի կնիկ է պետատում։ Ջակոմետիի ոճրագործի ընտանիքը մելոդրաման Խորեն Աբրահամյանը բեմադրեց Լենինականում Մռավյանի անվան թատրոնում։
Գլխավոր դերերում խաղում էին Խորեն Աբրահամյանը եւ նրա կինը վաստակավոր դերասանուհի Գոհար Գալստյանը։ Հետո այն խաղացվել է արտասահմանում եւ Մոսկվայում։ Հրաշալի դերասանական խումբ էր զբաղված այդ բեմադրության մեջ։ Ինկվիզիցիայի ուժը եւ սարսափը շատ ճշմարիտ եւ իրական էր ներկայացված։ Կարող է արդյոք հայրը, որ երկար տարիներ տառապելուց հետո գտել է իր զավակին, Ամրանա, քարանա, քար կտրվի։ Դու ուզում ես հայտնել մեր ադային, որ դու ես նրա հայրը։ Մի անգամ միայն դուր տվեք, Ռոզային, մի անգամ։ Սկասել եմ արդյոք քեզ նրան, որ ես եմ նրա մայրը, որպեսզի փախչեմ նրա հարցերից, ով եմ ես, ինչ եմ արել ուրե հայրը։ Ես զրկեցի ինձ մայրական իրավունքից եւ ուրախությունից։ Ես դարձա նրա դաստիարակչուհին դայակ աղախինը։ Շատ անգամ ուշ գիշերին ես ծածուկ մոտենում էի նրա անկողնում, որպեսզի նայեմ նրա վրա մայրական աչքերով։ Ես երկյուղով էի համբուրում նրան, եւ իսկույն փախչում նրանից։ Իմ ականջներում շարունակ հնչում էին հասարակության աղաղակները։ Կատանիայում այստեղ ամեն տեղ ինձ ընկած կին համարում։ Եվ այդ բոլորն իմ պատճառով։ Լավ է, որ այդ հասկանում ես։ Ուրեմն չես տանդի դու նրան լեռները։ Ուր ամեն րոպե նա պիտի տողացե կբռնեն քեզ ու կսպանեն իր ոտների տակ։ Ահ, չէ Կորադո, եթե դու չես լսում որ աղաչանքները, չես տեսնում քո կնոջ արցունքները, գոնե խղճադարակի, որ պահպանել է քո աստիճան։ Ուզում ես չոքում իմ առաջ պետք չէ։ Սիր Կորադո, ամեն վիճիվը, թող մեր ադան, միշտ եմ ամնա, և ապրես ասնում մարդու մոտ, ինչ երավերում է ինձ, կինը ստրուկ է, թող ակպես է լինի, գալիս եմ քեզ հետ սարերը, բանդ կարավ նրան, եթե միայն ուզում ես, եթե կարամայես։ Ինձ հետ Մի րոպե գոնե մոռացիր քո անձյալը, համստացրու քո տանջված գլուխի կրծքի վրա, արի ինձ մոտ, անբախտ Կորադո, արի ինձ մոտ։ Ժոյ է քո երեսը, զովացնել քո արյունը, պահպանել քեզ անկումից։ Ահա քեզ ացեր։ Ես քեզ ներեցի, ամեն ինչ, ամեն բան։ Հայ թատրոնի եւ կինոյի մեծանուն վարպետ, Խորհրդային Միության եւ Հայաստանի ժողովրդական դերասան, պետական մրցանակի դափնեկիր Խորեն Աբրահամյանը բազմաթիվ մրցանակներ է ստացել նաեւ արտասահմանյան եւ սովետական միության փառատոներում։
Նորվեգիայում կազմակերպված Իբսենյան փառատոնին հրավիրվեց Աբրահամյանի բեմադրած ժողովրդի թշնամին։ Ներկայացման ավարտը արձագանքվեց մեծ հռավարություններով։ Հիացմունքի ու գոհունակության տեսակը, որը բոլորին զարմացրեց, այն էր, որ ոչ միայն ծափահարում էին, այլ նաև ոտքերով դոփում։ Օվացիան ցնցող էր։ Հաջորդ օրը թերթերը հեղեղված էին այդ ներկայացման մասին նյութերով։ Նրանցից մեկը ասում էր. հայ դերասանները մեզ պատմեցին ու ներկայացրեցին իրենց ազգային ազատագրական պայքարի մասին։ Ամեն ինչ հաղթարել։ Մի թշնամի կա, որ չեմ կարող հաղթարել։ Մի թշնամի կա, որ ոչ մեկը չի կարող։ Մի թշնամի կա, ամենաանտանելին, ամենասոսկալին։ Իմ թշնամին ես եմ։ 1997 թվականին Միացյալ Նահանգներում Խորեն Աբրահամյանը նկարահանեց «Տեսնել և մեռնել» ֆիլմը, որտեղ խաղաց իր դուստր Էլեն Աբրահամյանի հետ։ Բավականին ուշ այն մոնտաժվեց և ցուցադրվեց Երևանի Լեփլեցուն դահլիճներում։ Կինոնկարը երկար ժամանակ շարունակում էր մնալ քաղաքի ուշադրության կենտրոնում։ Ժողովուրդը կարոտել էր իր սիրած արտիստին։ Բայց լավ աղջիկ է։ Շնորհակալ եմ։ Դրա համար էլ ես մեծացել եմ ոչ որպես Լիլիթ։ Այլ անընդհատ ինչ-որ մեկին փոխարինել եմ։ Չէ, դու փոխարինող չես։ Դու գիտես դու աշխարհի կենտրոնն ես։ Եթե ես քո ինքնավստահության կեսը, չէ ինչ կես, քառորդը 3%-ն ունենայի, ես երդվում եմ, հավատա ինձ, դու հիմա իմ մեքենան քշեիր կբերեիր Բևերլի Հիլզ հյուրանոցի դռանը։ Ինքնավստահ։ Ամեն առավոտ երբ արթնանում եմ, սկսում եմ ինչ-որ մի բանից վախենալ։ Ինչից ես վախենում աղջիկս։ Չգիտեմ ամեն ինչից։ Ես քեզանից մի ժամ շուտ եմ արթնանում, որպեսզի ստուգեմ կաս թե չկաս։ Ես գիտեմ, որ տատս մեռել է։ Ես գիտեմ, որ նա հավանաբար ինձ չի լսում։ Բայց ես խոսում եմ նրա հետ, որովհետև գիտեմ, որ բացի նրանից ինձ ուրիշ ոչ ոք չի լսում։ Երդվում եմ այդ օրի մասին ասել ճշմարտություն, միայն ճշմարտություն, ոչինչ ճշմարտությունից բացի և թող Աստված օգնի ինձ։ 62 տարեկան հասակում Խորեն Աբրահամյանին Աստված զավակ պարգևեց։ Արամ Աբրահամյանին։ Զամփոդներ թափայական դեպիմ տուն եմ կանցում, իմ տուն եմ կանցում, բայց բոլորը ծիծաղում եմ իսկ, թե չիզուկիս, չիզուկիս։ Հայկական թատրոնի և կինոյի մեծերից ևս մեկը հրաժեշտ տվեց երկրային կյանքին։ Հեռացավ իր հետ ամփոփելով մի ամբողջ դարաշրջան, մշակութային մակարոմի դարաշրջան, որի ողբերգական, բայց և պայծառ հերոսն ու գլխավոր գործող անձն էր ինքը։ Հզոր, տիրական բնավորության տեր այրը և չպարտվող մտավորականը իր կերպարանավորած մեծ ու փոքր անհատականություններին էլ օժտեց իր
Աբրահամյանական ամբոստ ոգով։ Յուրաքանչյուրին կերտեց իր միս ու արյունով, իր հոգով ու մտքով կերտեց նրանց։ Ամեն մեկի մեջ դրեց իր հայացքից, իր շնչառությունից, իր լռությունից մի կտոր։ Ամուր կարծեցեք ձեր պաշտոններին, ձեր պաշտոններին ու արգելքակցություն, մինչև վերջապես ձեզ քաղաքական տգիտությունը ձեզ մատնի անել հուսահատության։ Ձեր պատճառով ես ատում եմ իմ սիրած հեռոմ քաղաքը, իմ մեջ կավեց նրան դարձնելով։ Գնում եմ ահա, գնում եմ, գնում եմ հեռոմ։ Արտիստին հրաժեշտ են տալիս ծափերով։ Խորեն Աբրահամյանին հանդիսատեսն այսօր հրաժեշտ է տվել երկարատև ծափահարություններով առաջին սիրո երգի հնչյունների ներքո։ Բոլորի սրտերը լցված էր հուզմունքով, երբ Մայր թատրոնի առջև հնչեց իր իսկ ձայնով «Ես իմ անուշ Հայաստանի» բանաստեղծությունը։ Արնանման ծաղիքների ու վարդերի բույրը վարման ու լայրյալ աղջիկների հեզաճկում բան եմ սիրում։ Սիրում եմ ես երկինքը մուկ, ջրերը ջինջ, լիճը լուսե, արևն ամռան ու ձմեռվա վիշապաձայն բուքը վսեմ, մթում կորած խրճիթների հյուրընկալ, պատերը սև, ու հենամյա քաղաքների հազարամյա քան եմ սիրում, ուր էլ լինեմ, չեմ մորանա, ես ողբածային երկերը մեր, չեմ մորանա աղոտք դարձած երկաթակիր գրքերը մեր, որքան էլ սուր սիրտս խոցեն, արյունական երկերը մեր, էլի ես ողբ ու արնավար, իմ Հայաստան յարն եմ սիրում, իմ կարոտած սրտի համար ուրիշ ոչ մի հեքիաթ չկա, նարեկած ու քուչակի պես լուսապսակ ճակատ չկա, աշխարանցիր, արարատի նման ջերմակ, գագատ չկա, ինչպես արհաստ հարկի ճամփա, ես իմ մասից սաղ եմ սիրում։ Шекспир сказал, и все мы в нем актеры. Ты игрой сердца пронзал, рождал восторги, споры. За то, что ты с душой играл, народ тебя короновал. И даже враг твердил порой, скрывая страх,
девушек без солдат своей игрой. Ты страны покорял, меня же покорил, что верным был, что был самим собой. И не было игрой, пустой игрой твоя любовь. Виват, король, виват, виват, король, виват, король, виват, виват, король. Ты был самим собой. Виват, король, виват, виват, король, виват, король, виват, виват, король. Виват, виват, моя любовь. Лишь со мной одной деля все горести и беды. Ты другим дарил всегда золото победы. Ты так играл, ты был артист, и вот настал твой бенефис. Ты так играл, ты был король, и вот теперь вакантна роль, вакантна роль. Прощай, король, прощай, прощай, король, тебе поют кругом. Как жаль, не вечен май, не вечен гром, аплодисментов гром. Печаль в глазах, печаль, а в сердце боль, и каждый грустным стал. Прощай, король, прощай, сегодня твой последний